Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն ընտրությունների երկրորդ փուլը կանցկացվի 64 համայնքներից միայն 20-ում, այդ թվում 5 խոշոր ինքնակառավարվող քաղաքներում՝ Թբիլիսիում, Քութայիսիում, Ռուստավիում, Փոթիում և Բաթումիում։ Մայրաքաղաքում երկրորդ փուլի համար կպայքարեն ազգային շարժում կուսակցության թեկնածու Նիկ Ամելյան և վրացական երազանքի քաղաքապետի թեկնածու Կախա Կալաձեն։ Նշենք, Մելյան ունի 33.58%, իսկ Կալաձեն 44.57%։ Քութայիսիում ազգային շարժման թեկնածու Խաթիա Դեկանոիձեն ունի 33.35%, վրացական երազանքի թեկնածուն Յոսեփ Խախալիաշվիլին 41.49%։ Ռուստավիում ազգային շարժման թեկնածու Դավիթ Կիրկիտաձեն 43.53%, վրացական երազանք Նինո Լոցաբիձեն 44.83%, Փոթի վրացական երազանք Բեկա Վաճարաձեն 46.86%, ազգային շարժման քաղաքապետի թեկնածու Գիգի Ուգուլավան 38.9%։ Բաթումիում ազգային շարժման թեկնածու Գյորգի Կիրթաձեն 41.97%, վրացական երազանքից Արչիլ Չիկովանին 41.8%։ Ինքնակառավարման մարմինների ընտրությունների երկրորդ փուլը կանցկացվի հոկտեմբերի 30-ին։ Ինչ վերաբերում է համամասնական արդյունքներին, ապա ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վրացական երազանքն ունի 46.68%, ազգային շարժումը 30.7%, Գախարյա Հանուն Վրաստանին 7.8%, Լելոն 2.71%, Եվրոպական Վրաստանը 1.66%, Հայրենասիրական Տաշինքը 1.46%, Լեյբորիստական Կուսակցությունը 1.38%, Երրորդ Ուժը 1.34%, Զուրապ Գիրչի Ջափարիձեն 1.44%։ Մնացած ընտրական սուբյեկտները ստացել են ձայների 4.44%-ը։ Ինչ վերաբերում է մայրաքաղաքին, ապա Թբիլիսի Իսակ Ռեբուլոն ներառում է 6 կուսակցություն, 50 տեղերից 28-ը վաստակել է վրացական երազանքը, 21-ը ընդդիմությունը, իսկ 1 տեղը կորոշվի երկրորդ փուլում Սաբուրթալոյում։ Նախնական տվյալներով Թբիլիսիի քաղաքորթի տեղերը նախատեսվում է բաշխել հետևյալ կերպ. Վրացական երազանք 19 համամասնական, 9 մեծամասնական մանդատ։ Մեծամասնական ընտրությունների երկրորդ փուլը հավանաբար կանցկացվի միայն Սաբուրթալոյում, որտեղ իշխող կուսակցության կողմից առաջադրված թեկնածուն ստացել է ձայների ընդամենը 38.16%-ը։ Ազգային շարժում 13 մանդատ, Գախարյա Հանուն Վրաստանի 4 մանդատ, Լելո 2, Զուրապ Գիրչի Ջափարիձե 1, Աննա Դոլիձե կուսակցություն 1 մանդատ։ Ըստ Վրաստանում ընտրությունների միջազգային դիտորդական առաքելության եզրակացության, ընտրական սուբյեկտները հնարավորություն են ունեցել ազատ և մրցակցային միջավայրում քարոշչություն իրականացնել։ Ընտրությունների օրը անցել է կարգավորված և թափանցիկ, Եվրամիության պատվիրակության հայտարարության մեջ ասվում է. Ընտրություններն ընդհանուր առմամբ լավ էին կառավարվում, բայց կար խախտումներ և բևեռացում։ Առաքելությունը ընդգծել է էական խախտումները, մասնավորապես ահաբեկման, ընտրակաշարքի և ընտրողների ճնշման, ինչպես նաև մրցակցության անհավասար պայմանների մասին համատարած մեղադրանքներ։ Մենք գոհունակությամբ նշում ենք, որ նախընտրական փոփոխությունները էապես բարելավել են օրենսդրական դաշտը։ Այնուամենայնիվ կարևոր կլինի դիտարկել օդիրի բոլոր նախատեսված առաջարկությունները ներառյալ։ Դատական համակարգի իրական բարեփոխումներն են անհրաժեշտ նաև ընտրական բողոքների վարման նկատմամբ վստահությունը բարձրացնելու համար, գրված է հայտարարության մեջ։ Ինչ վերաբերում է ընտրությունների երկրորդ փուլին, Եվրամիությունը կոչ է անում իշխանությունների և քաղաքական կուսակցություններին ջանքեր գործադրել արդար ընտրական գործընթաց ապահովելու համար։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո ընդդիմության մի մասը խոսում է պայքարը շարունակելու մասին։ Վերջիններս ձայների պաշտպանության զուգահեռ պատրաստվում են երկրորդ փուլին։ Կառավարության հակառակորդները կարծում են, որ միջազգային դիտորդական առաքելությունների նախնական գնահատականներով պարզվել է, որ ընտրությունները անցկացվել են համակարգային խախտումների ֆոնին։ Ազգային շարժումը և երրորդ ու շինարարի ռազմավարությունը նշում է, որ երկրորդ փուլի արդյունքները կորոշեն երկրում կանցկացվեն արդյոք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, թե ոչ։
Գնահատականները տալիս նաև իշխող թիմը, վրացական երազանքի անդամները պնդում են, որ հոկտեմբերի 2-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները անցել են թափանցիկ և մրցունակ միջավայրում։ Մեծամասնության անդամները արդեն պատրաստվում են երկրորդ փուլի համար և ասում, որ հոկտեմբերի 30-ին իրենց թեկնածուները համոզիչ հաղթանակ կտանեն։ Երկամսյա դադարից հետո Վրաստանի պետական և մասնավոր դպրոցներում դասավանդման գործընթացը վերսկսվեց առկա ռեժիմով։ Սրա հետ մեկտեղ կրթության նախարարությունը ծնողներին հնարավորություն է տալիս ընտրություն կատարել հերակա և առկա ռեժիմների միջև։ Բացի այդ, դասերը հերակա կարգով կարող են անցկացնել նաև ռիսկ խմբի պատկանող ուսուցիչները։ Կրթական գործընթացը վերսկսվեց նաև նախադպրոցական հաստատություններում։ Մանկապարտեզների գործակալության պետը եղել է Դիղոմի գյուղի թիվ 67 մանկապարտեզում, որտեղ ծանոթացել է ուսումնական տարվա մեկնարկին։ Նրա խոսքով խստորեն պահպանվելու են հանրապետության 186 մանկապարտեզներում կոռնավարակի տարածման դեմ բոլոր կանոնակարգերն ու բժշկական արձանագրությունները։ Եվ վերջում կորոնայիրավիճակի մասին։ Վրաստանում արձանագրվել է կորոնավարակի 867 նոր դեպք, մահացել է 30-ը, ապաքինվել է 1877-ը։ Հիշեցնենք, 3 Վրաստանում արձանագրվել էր վարակի 1164 դեպք, ապաքինվել էր 2252-ը, մահացել 33-ը։ Այս պահի համար այսքանը, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։